Ես 80 թվականին հարսեմ եկել ես գյուղը, Լոռա մարզից, ապրում եմ մինչև այսօր։ Կեսրայս ասեց, որ պահեստում նամաթերք են տալի ժողովրդին, գնանք ստացի։ Եկել ենք, տեսել եմ եկեղեցի, որը ավերված պահեստի վերածված։ Ջահել հարս էր, որ առաջին անգամ մտել է եկեղեցի, միանգամից սյուներն են գրավել ուշադրությունը, սկեսրայրն է պատմել, որ պահեստի վերածված կառույցն իրականում գյուղի խոնարհված եկեղեցին է։ Սուրբ Երրորդությունը կառուցվել է 19-րդ դարում, եռանավ բազիլիկ եկեղեցին մեր օրեր է հասել խիստ վթարային, խոնարհված վիճակում, առանց տանիքի։ Երբ որ մենք եկեղեցու շուրջ աշխատանքը սկսեցինք, քչերն էին գլխի ընկնում, որ այստեղ եկեղեցի է տեղակայված եւ խորհրդային միության շրջանում եկեղեցին վերածվել էր պահեստի, ըստ էության դարձել էր անճանաչելի եւ մենք խիստ կարևոր համարեցինք, որպեսզի այն վերագտնի իր սկզբնական տեսքը եւ ավելի քան 64 միլիոն դրամ է պետությունը հատկացրել այս նպատակով։ Մոտ 2 տարի առաջ սկսված վերականգնման աշխատանքներն ավարտվել են, Գիրանցի Սուրբ Երրորդությունն նոծվեց։ Արարողությունն իրականացրեց Տեր Հայկազուն arczepiskopos Նաջարյանը։ Գյուղի սկզբնամասում գտնվող խորհրդային տարիներից խոնարհված եկեղեցին դարձյալ հավատացյալների աղոթքով լցվեց։ Օծման արարողությանը ներկա էր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շատ ուրախ եմ, որ արդեն վերաօծումից հետո եկեղեցին կսկսի գործել եւ կդառնա Գիրանցի համար հոգեվոր կյանքի կենտրոն։ Հարևանությամբ նորակառույց դպրոցն է, մարզադաշտն է եւ ես կարծում եմ, որ այս միջավայրը ավելի քան խորհրդանշական է խաղաղության նոր իրականության եւ անվտանգության ու ապահովության պայմանները ձևավորելու եւ այս առումով վստահ եմ, որ այս եկեղեցին կդառնա հաճախ այցելվող վայրերից մեկը։ Վերջին անգամ Գիրանցի եկեղեցում պատարագ է մատուցվել մոտ 1 դար առաջ։ Վերականգնված եկեղեցին տեսնելու եւ աղոթելու էին եկել նույնիսկ հարևան գյուղերից, սահմանամերձ գյուղի հավատացյալների համար սա կարևոր իրադարձություն է։ Ով կարող է չուրախանալ նման գեղեցիկ նորության համար։ Գյուղում գործելու է եկեղեցի եւ միշտ մտածում եմ, որ այստեղ ուրախություն լինի, գնունք լինի, ծնունդ նշեն, հարսանիքներ նշեն եւ բոլոր եկեղեցական ծիսակատարություններ վերջապես մեր գյուղում կկատարվի։ Վերականգնումից հետո կնունք, ծնունդ, հարսանիք կանեն, դարձյալ պատարագ կմատուցեն նաև վաղ միջնադարյան պտղնավանքում։ Վերականգնող ճարտարապետը ոգևորությամբ այդ օրվան է սպասում։ 7-րդ դարի գմբեթավոր բազիլիկ տիպի կառույցներից է եւ առաջինն է այս չափի մեջ։ Պտղնու տաճարը հայ միջնադարյան ճարտարապետության գլուխգործոցներից է։ Կառույցն աչքի է ընկնում ծավալային լուծումների միասնականությամբ, որտեղ գերիշխում է կամ գերիշխում էր գմբեթը։ Պտղնավանքը զգալի վնասվել է 17-րդ դարում երկրաշարժից եւ մոտ 400 տարի գոյության պայքար է մղում բաց երկնքի տակ։ Ամենացավալի երևույթը այս ընթացքում եղել այն, որ հսկայածավալ ուրեմն գմբեթի վերին հատվածների խոնարհված քարերը ժամանակի ընթացքում անընդհատ մի մասը վնասվել է, մի մասը տեղափոխվել են այլ վայրեր, այլ տեղեր, օգտագործվել է մի խոսքով որպես շինանյութ։ Վաղ միջնադարյան գոհարը մեզ է հասել խիստ վնասված, գմբեթային ամբողջ համակարգից մնացել է միայն արևելյան կամարը։ Պահպանվել են հարավային ճակատի կենտրոնական պատուհանի թեմատիկ բարձրաքանդակները, որ հատուկ շքեղություն են տալիս վանքին։ Մոտ 1400 տարի առաջ կառուցված տաճարը մեր աչքի առաջ է, կիսավեր, բայց հպարտ։ Գաղտնիքը շատ բացահայտ է գոնե մեր համար, որը վկայությունն է մեր վաղ միջնադարյան ճարտարապետական եւ շինարարական արվեստի բարձր մակարդակի։ Տաճարը միայն մեկ անգամ է նորոգվել 1930-ից 40-ական թվականներին, այն էլ մասնակի ամրակայումներ են արվել առավել վնասված հատվածներում։ Այժմ իրականացվում են վերականգնման հսկայական աշխատանքներ, որ սկսվել են անցած տարվանից։ Պետական բյուջեից նախատեսված է ծախսել մոտ 306 միլիոն դրամ։ 4 տար լռել է այստեղ զանգի ղողանջը, լռել է պատարակի ձայնը եւ այլն հոգեվոր գործառույթը եւ իրան տալիս ենք իր նախնական շունչը։
Մեղմ ասած, հեշտ չէ նախաձեռնել այնպիսի կառույցների վերականգնում, որոնք հազարամյակների պատմություն ունեն։ Դրանց ճարտարապետական առանձնահատկությունը պահպանելու համար վերականգնմանը նախորդում է գիտական մի հսկայական աշխատանք։ Պահպանված փաստաթղթերից մինչև քարեր մանրակրկիտ ուսումնասիրվում են։ Վարպետները եկեղեցիների տարածքում աշխատում են տարիներով, բայց միշտ չէ, որ պահպանված նյութերը թույլ են տալիս ամբողջական վերականգնում իրականացնել։ Այն դեպքերում, երբ կասկած կա եւ արդեն գիտական տվյալներից հետո գալիս է ճարտարապետների ենթադրությունը, այդ դեպքում ուղղակի այդտեղ պիտի կանգնել եւ բոլոր կանոններով, այո, այդ մակարդակից ավելի չվերականգնել, որովհետեւ միշտ վիճելի կլինի եւ միգուցե հետագայում նոր տվյալներ բացահայտվեն, որոնք կարող են փոխել մեր պատկերացումները եւ անդառնալի որևէ միջամտություն չի կարելի անել հուշարձաններում։ Վերջին տարիներին պետական քաղաքականության արդյունքում մի քանի տասնյակ հուշարձան է վերականգնվել, նորոգվել ու ամրակայվել, այդ թվում նաև վանական խոշոր համալիրներ։ Եթե 2018-ին եկեղեցիների վերականգնման ու ամրակայման նպատակով ուղղված միջոցները մոտ 102 միլիոն էին, ապա 2025-ին կառավարությունն այդ նպատակով 815 միլիոն դրամ է հատկացրել։ 18 թվականից մինչև 25 թվականը հատկացվել է հուշարձանների վերականգնմանը մոտավորապես 3 միլիարդ 100 միլիոն դրամի չափով գումար, որից 1.7 միլիարդը ավելի քան կեսը ուղղվել է եկեղեցիների վերականգնման, նորոգման, ամրակայման, ուսումնասիրման աշխատանքներին։ Վերջին 3 տարիներին պետություն մասնավոր համագործակցության շնորհիվ վերականգնվել ու դեռ շարունակում է վերականգնվել 19 կրոնական բնույթի հուշարձան, 9 պատկանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, 10-ը պետությանը։ Ամեն տարի պետական բյուջեից հուշարձանների վերականգնման համար հատկացվող գումարի զգալի մասը հենց եկեղեցաշինությանն է ուղղվում։ Դա մեզ թույլ է տվել ինչպես ավելացնել վերականգնվող եկեղեցիների, վանքերի թիվը, որոնք իհարկե գտնվում էին ծայրահեղ վթարային վիճակում եւ այդպիսի հարյուրավոր հուշարձաններ ունենք, այնպես էլ ավելացնել այլ բնույթի հուշարձանների թիվը։ Երբեմն մեզ հասած միջնադարյան գոհարները այնպիսի վթարային վիճակում են լինում, որ կորուստն անդառնալի է։ Հաճախ եկեղեցիներն ու վանքերը զգալի վնասվում են հենց բաց երկնքի տակ մնալու պատճառով, որոշ կորուստներից կարելի էր խուսափել, եթե դրանց վերականգնումն ավելի շուտ սկսվեր։ Ինչքան ժամանակ անցնում է եւ հետաձգվում է հուշարձանների վերականգնումը, այդքան այդ ժամանակի ընթացքում մենք կորցնում ենք որոշակի գիտական տվյալներ, նույն բեկորների տեսքով, որոնք ավելի արժեքավոր կլինեին ավելի վաղ վերականգնման դեպքում եւ կարելի էր դրանք օգտագործել։ Գնդեվազի Սուրբ Աստվածածինը, որ զարդարված է հայ որմնանկարչության լավագույն նմուշներով, դրանք Հովնաթանյանների հայտնի դպրոցին են պատկանում, երկար ժամանակ բաց երկնքի տակ է եղել։ Բազիլիկ եկեղեցու որմնանկարները գուցե այդքան չվնասվեին, եթե վերականգնումը նախաձեռնվեր, օրինակ, տասնյակ տարիներ առաջ։ Նման օրինակ իրավիճակում են նաև Քոբայրավանքի որմնանկարները։ Տարիներ առաջ արված ժամանակավոր ծածկը հետագա վնասներից խուսափելու համար է։ Վանական համալիրում վերականգնման աշխատանքները կվերսկսվեն 2027-ին։ Պայմանական ասեմ, եթե կառույցը տեր է ունենում, ավելի երկարատև է ապրում, ավելի լավ է ապրում, այսինքն հոգատարություն, խնամ, առօրյական, ամենօրյա, դա երկարացնում է կառույցի կյանքը։ Հայկական ճարտարապետական ժառանգությունը պահպանելու ու սերունդներին փոխանցելու քաղաքականությունը կշարունակվի։ 2027-ին նախատեսված է ամրակայման ու վերականգնման աշխատանքներ սկսել 10-ից ավելի եկեղեցիներում ու վանական համալիրներում։